Եվ այսպես Բանաձևն է եթերում, մենք շարունակում ենք զրուցել կառավարության նորանշանակ անդամների հետ, եւ այսօր Բանաձևի տաղավարում է արտարադատության նախարար Արտակ Զենալյանը, բարձրաց պարոն Զենալյան։ Բարի եկո։ Առաջին հարցը կարծես թե նախարարությունում կադրային ջարդ չկա կամ այսպես կոչված միգրացիա չկա պաշտոնյաների, հատկապես ակնհայտ է, որ փոխնախարարները չեն ազատվում աշխատանքից, ինչու։ Արտադատության նախարարի տեղակալները բավականին պրոֆեսիոնալ լանդինգ են եւ ներգրաված են բազմաթիվ ծրագրերում, որոնք պետք է շարունակականություն ունենան։ Ես նրանց հետ որպես անդիմադիր քաղաքական գործիչ աշխատել եմ հակառակ կողմից։ Հիմա ձեր ոլորտն է մեծ հաշվով եւ միշտ է իրավականը եւ սահմանադրական ոլորտները ձեր ոլորտը եղել, այնպես որ բոլորի հետ եք շփվել։ Այո, բոլորի հետ ենք շփվել եւ նրանց հետ կարողանում եմ համատեղել իմ աշխատանքը, մենք միասին աշխատել ենք։ Եվ ինչպիսին է զգացողությունները ճամբարի հակառակ կողմում, երբ որ արդեն հայտնվել եք, ինչ ժառանգություն եք ստացել։ Ընդհանրապես քաղաքացիական ծառայությունը պետք է կայուն լինի եւ իրականացնի այն քաղաքական կուրսը, որը բերում է իր հետ նոր իշխանությունները։ Եվ ես փորձում եմ դա արմատավորել։ Հիմա սկսենք խնդիրներից, հասկանալի է, որ ամենապոպուլյար եւ ամենաբոլորին մտահոգող հարցը դա քրեակատարողական հիմնարկների գերծանրաբեռնվածությունն է։ Այդ առթով դուք բազմաթիվ ելույթներ եք ունեցել ժամանակին, կոչ եք արել ամբողջությամբ վերանայել դատա իրավական բարեփոխումների փաթեթում դա դիտել, եւ ժամանակին ասում էիք, որ հենց նախնական կալանքը եւ մնացածը դրանց տրամաբանությունը պետք է նաեւ բխի, թե որքան տեղ կա քրեակատարողական հիմնարկներում եւ ըստ այդմ սպասարկի։ Ինչպիսին է հիմա ձեր դիրքորոշումը, ունեք արդեն մոտավոր գործողությունների ծրագիր, թե ինչ պետք է անել։ Այո, մենք ունենք ստրատեգիա, ունենք պլաններ, նախ պիտի բեռնաթափենք քրեակատարողական հիմնարկները։ Նաև ասեմ, որ 12 քրեակատարողական հիմնարկից ընդամենը 2-ն է, որ ծանրաբեռնված է, մյուսներում ազատ տեղեր կան։ Իհարկե դա այն նվազագույն չափանիշն է, որ մենք ապահովելու ենք, փորձելու ենք հասնել դրան, այսինքն ոչ ավել կալանավոր, քան մենք ունենք մաչակալներ տեղեր։ Իհարկե պետք է ձգտենք, որպեսզի կալանքը չիրականացվի որպես այսպես կոչված հայցի ապահովման միջոց։ Նախ մարդուն կալանավորում են, այնուհետև ազատազրկման պայմաններում կոտրում են, փորձում են կոտրել նրա դիմադրությունը, կամքը, ստանալ ապացույց եւ նրան դրա հիման վրա դատապարտել։ Մենք պետք է աշխատենք, մեր կառավարությունը պետք է աշխատի, փոխի այս մոտեցումը։ Միևնույն ժամանակ ձգտելու ենք, ամեն ինչ անելու ենք, արդեն նախաձեռնել ենք, որպեսզի ներմուծենք խափանման նոր միջոցի նոր տեսակներ, խափանման միջոցի նոր տեսակներ, տնային կալանք եւ այլն։ Իդեպ, եթե չեմ սխալվում, գլխավոր դատախազությունն է ստեղծել նոր հանձնաժողով, որը պետք է ուսումնասիրի խափանման միջոցների նպատակահարմարությունը եւ ներկա իրավիճակը։ Ինչով է սա պայմանավորված, պայմանավորված է նոր իշխանությամբ, նոր հանգամանքներով, թե սա մի խնդիր է, որ արդեն հասունացած է եւ իր դրամաբանական շարունակությունը ունեն։ Նոր իրավիճակը միայն խթանել է սա։ Եվրոպական դատարանում մենք բազմաթիվ գործեր ենք պարտվել հենց կալանքի իրավունքի մասով, եւ դրանք կրկնվող են, աշճանաբար ավելի խորացող եւ արձանագրում են Հայաստանում եղած համակարգային խնդիրները։ Ու պետք է վերջտրվի այս պրակտիկային։ Մենք նախատեսում ենք ներդնել այս ինստիտուտները, որը հնարավորություն կտա մարդուն ստորագրությամբ բաց թողնել եւ հետեւել, ասենք, նրա գտնվելու վայրը, եւ մի շարք այլ խնդիրներ կլուծվեն այս ինստիտուտների ներդրմամբ։ Այսօր դուք ասել եք, որ հասարակական հարաբերությունները ապասահմանադրական են, ինչ եք նկատի ունեցել։ Երբ մարդիկ, հասարակության անդամները մեկը մյուսին չեն վերաբերվում ելնելով իրավունքի գերակայության սկզբունքից, չեն հարգում այլոց իրավունքները։ Ես այն ինչ որ ասել եմ, այդ հատվածը մի փոքր կտրված է համատեքստից, հետևյալն է, որ իրավունքի ինքնապաշտպանության մարդը պետք է դիմի ծայրահեղ դեպքում, երբ սպառվել են իրավական պաշտպանության բոլոր միջոցները, այլևս ելք չկա եւ իրավունք ունի արդեն դիմելու իրավունքի ինքնապաշտպանության։ Տվյալ դեպքում մարդիկ առանց դիմելու արտադատական կարգի, դատական կարգի, միանգամից դիմում են իրավունքի ինքնապաշտպանության, ինչը կարծում եմ անընդունելի է, եւ սա ցույց է տալիս վերաբերմունքը, այն անհարգալից վերաբերմունքը հասարակության միջոց անդամների նկատմամբ։ Դուք որ հատկապես որ միջադեպը նկատի ունեք սա ասելով։
առանց որևէ միջոցի դիմելու կամ սпасելու որպեսի պետական մարմինները կատարեն իրենց վրա օրենքով սահմանված ժամկետում դրված պարտականությունները, ասենք փակում են փողոցներ։ Սա կարծում եմ անընդունելի։ Բայց փողոցները փակում էին վերջի 2 ամսում։ Դա իրավունքի ինքնապաշտպանություն էր եւ չկար իրավական պաշտպանության արդյունավետ միջոց։ Հիմա կա։ Այո, կարծում եմ հիմա կա։ Եվ հասարակությունը նաև այդ միջոցառումներին, որի մասին խոսում եք վերջին 2 ամսվա ընթացքում, տոտալ աջակցություն էր ցուցաբերում։ Եվ մասնակցում էր, եւ նաև հանդուրժում էր, որպեսզի դա իրականացվի եւ մարդիկ հասնեն նրան, ինչ որ ասել։ Այս դեպքում երկակի չեն ստանդարտները, մի դեպքում դուք պաշտպանում եք։ Հիմա այդ աջակցությունը տոտալ չկա, համատարած աջակցությունը չկա, եւ մարդիկ չեն դիմում նախապես այլ պաշտպանության միջոցների։ Նայեք, հիմա փողոց փակելը եւ դժգոհություն հայտնելը համատարած է, այսպես կոչված մոդայիկ է։ Խոսքը վերաբերում է եւ օրինակ Մասսեսի քաղաքապետի հարազատներին, ձերբակալված քաղաքապետի հարազատներին եւ Սոտքի բնակիչներին, Ոսկու հանքի բնակիչներին, ընդ որում եւ հնարավոր է գյուղ մթերքման գնի վերաբերյալ այդի ճանապարհներ են փակում։ Վերջում ինչեւ երբ ու ինչեւ ինչքան։ Կարծում եմ պետք է մարդիկ հասկանան, որ այդ ճանապարհները փակելով վնասում են իրենց։ Եթե ոչ ուղղակի, ապա անուղղակի ձևով վնասում են իրենց եւ պետությունը ի վերջո նաեւ պետք է կատարի իր պարտականությունը ապահովելու համար մյուս մարդկանց ազատություններն ու իրավունքները։ Ովքեր որ դրանից դուրում են, ովքեր ազատ տեղաշարժման իրավունք ունեն, ովքեր առողջության պահպանման իրավունք ունեն եւ այլն, ինչը առնչվում է փակած ճանապարհի հետ։ Շատ էր քննարկվում ԵՊՀ ռեկտորի հրաժարականի պահանջով ուսանողների բողոքի գործողությունները եւ ԵՊՀ ռեկտորատի հայտարարություն կար, որտեղ սա ուղղակի նշվում էր որպես քաղաքական հետապնդում։ Միջդեռ դուք ասել եք, որ դա չի կարող դիտարկվել որպես քաղաքական հետապնդում, ինչու։ Հայտարարության մեջ նշվածի վերաբերյալ եմ ես ասել, որ բուհերը չեն կարող լինել կուսակցականացված։ Եվ եթե հիմա բուհերը պետք է ապա կուսակցականացվեն, այդ չեզոք դիրքի բերելը չի կարող դիտվել որպես քաղաքական հալածանք։ Ես սրա մասն եմ ասել։ Իսկ ինչպես եք վերաբերվում ուսանողների բողոքի գործողություններին, օրինակ լսարանում փակվելը, ռեկտորին չթողել մտնել աշխատասենյակ։ Ես կարծում եմ պետք է բոլորը հարգեն մարդու իրավունքները եւ այն ընդհացակարգերը, որոնք կան նպատակներին հասնելու համար։ Եթե մարդիկ բողոք ունեն, ապա պետք է չբացառեն, որ կարող է իրենց բողոքը լինել ոչ իրավաչափ եւ դիմեն այն իրավական պաշտպանության միջոցներին, որը ապահովում են նաեւ արդարությունը, հավասարությունը, անկողմնակալությունը։ Պարոն Զանալյան, հիմա մի քիչ անցնենք արդեն դատա իրավական բարեփոխումներին, ասացեք ընտրեմ, որքան հասկանում դատավորների պակաս կա Հայաստանում։ Կա։ Ինչու՞։ Դատավորների քանակը 3 անգամ պակասը այն արդյունավետից, որն անհրաժեշտ է կառավարելու համար։ 100 000 բնակչի հաշվարկով պետք է լինի մոտավորապես 21 դատավոր։ Այսօր Հայաստանում 7-ն է, 7-7.5։ Սա պայմանավորված այն հանգամանքով, որ մեր ռեսուրսները չեն բավարարում պահելու համար այնքան դատավոր, դրա համար անհրաժեշտ է սոցիալական երաշխիքներ, աշխատավարձ, համարժեք կենսաթոշակ դատավորի պաշտոնաթող լինելուց հետո, նաև շենքային պայմաններ։ Սրանք մենք հետևողականորեն աշխանաբար բարձրացնելու ենք, որպեսզի կարողանանք ապահովել արդար դատաքննության իրավունքը։ Դա մասնագետների պակասն է, թե բյուջեյում դեռ այդքան ֆինանսավորում չկա։ Բյուջեի խնդիրը սա։ Բյուջեի խնդիրը, մասնագետների խնդիր դեռևս մենք չունենք։ Կան բարձրորակ իրավաբաններ, ովքեր անցնում են համապատասխան կրթություն եւ կարող են նշանակվել դատավոր։ Եթե ինֆորմացիա կար, որ դատարանների 49 շենքեր եւ նստավայրեր կամ որոնցից 30 նախարարության բալանսի տակ են եւ այնտեղ որոնք զբաղեցված են այլ կազմակերպությունների կողմից, միջդեռ դատարանները դահլիճ չունեն։ Որքանով է հավաստի այս ինֆորմացիան եւ ինչ է կանել այդ ուղղությամբ։ Մենք ձեռնամուխ ենք եղել այդ խնդրի լուծմանը եւ պիտի լուծենք այդ խնդիրը, արդեն տեղյակենք եւ լուծվում է։ Հասկանալի է։ Հիմա անցնենք մյուս խնդիրներին։ Պարզ է, որ իշխանապողությունից հետո անդադ եղան դատավարություններ եւ խոսքը առաջի հերթին Սասնա ծռերի դատավարության մասին է, ՆՊՊՑ գնդի գրամա մասնակիցների։ Նախ առաջին ձեր դիրքորոշմամբ կան նրանց կարելի է համարել քաղբան տարկյալ թե ոչ, ընդհանրապես այդ ձևակերպումը նրանց կիրառելի է թե ոչ։ Ամենասխալ բանը կլինի, եթե արդարադարձան նախարարը, երբ դատաքննություն է ընթանում, որևէ դիրքորոշում արտահայտի այդ կապակցությամբ։
Ուստի ես ձեռնպակ կմնամ դրա վերաբերյալ որևէ դիրքորոշում արտահայտելուց, առավել ևս ես կապավինեմ մասնագիտացված կառույցների գնահատականին, խղճի բանտարկյալ լինել չլինելու վերաբերյալ։ Որն եք համարում ձեր ամենաառաջնային խնդիրը որպես նախարար, որ պետք է լուծեք։ Դատաիրավական բարեփոխումները, դրա համատեքստում նաև քրեակատարողական հաստատություններում բարեփոխումները, եթե սրանք անեմ, արդեն բավարար կլինի։ Իհարկե դրա հետ կապված նաև շատ ավելի ընթացակ են դրանք, և ընդհանրապես երկու տերմինով են արտահայտվում, բայց դրա տակ բավականին մեծ աշխատանք կա անելու։ Պրոբացիոն ծառայություն աշանաբար մտնում էր ուժի մեջ, դուք շարունակելու եք դա կյանքի կոչում։ Անշուշտ շարունակելու ենք։ Արտադասյան նախարարությունը միշտ ակտիվ ներգրաված ա եղել ընտրական օրենսգրքի մշակման շուրջ։ Հայտնի է, որ հենց շարժման առաջի օրերից ընտրական օրենսգրքի բարեփոխումը թիվ 1 առաջնահերթությունն էր։ Արդյոք սկսվել են աշխատանքները, արդյոք դուք կաք աշխատանքներում և որոնք են հիմնական։ Աշխատանքները արդեն տարվում են, շուտով կձևավորվի նաև համապատասխան խումբ և ի վերջո ընտրական օրենսգիրքը ազգային ժողովում ներկայացնել է արտադասյան նախարարությունը և համակարգողը լինելու արտադասյան նախարարություն։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ամենասկզբունքային կետը դա ռեյտինգային քվեարկությունը հանելն է։ Որն է ձեր դիրքորոշումը այս առթով։ Խորհրդարանական քաղաքական ուժերից 3-ը գտնում են, որ ռեյտինգային այս ընտրակարգը նպաստում է այն ընտրական խախտումներին, որոնք տեղի ունեցել 2017 թվականի երկու ընտրությունների ժամանակ, և գտնում են, որ պետք է այս ընտրակարգը հանվի։ Դա քաղաքական որոշումը, հետևաբար նախագիծը կազմվի այդ տրամաբանությամբ։ Եվ երկրորդը, նախորդ կառավարությունը շատ խոսում և հատկապես հիմա է շատ խոսում կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ Հայտնի է, որ մայիսի վերջ պետք է ձևավորվեր հակակոռուպցիոն նոր մարմին։ Ինչ փուլում է դա գտնվում, դուք նորից ջնջելու եք սկսեք նորից թե՞ դա այլ բան է, դա իր պրոցեսը կշարունակի, բնականաբար կոռուպցիայի դեմ պայքարում մենք իրականացնելու ենք ծրագրեր, անելու ենք հետազոտություններ, քննարկումներ, որոշելու ենք ինչ ուղղությամբ գնանք և նախաձեռնել ենք այդպիսի մարմնի ստեղծում։ Վերջին ժամկետը մայիսի վերջն էր, որը ըստայության արդեն սպառվել է, նշանակում է, որ ինչ-որ ժամկետներ կհետաձգվեն։ Նա կատարման փուլում է, դրանից բխող ենթավորած դրական ակտեր են մշակվում և ընդունվում, և դա կգործի, ինչպես որ նախատեսված է։ Պարոն Զենալյան, ձեր նախարարության միջոցով է անցնելու արդյոք տուգանքների համաներումը, վարչական տուգանքների։ Մեր նախարարությունը մշակել է վարչական տուգանքների համաներման օրենք, այն դրված է idraft.am կայքում, որպեսզի հասարակությունը կարողանա դրա վերաբերյալ դիրքորոշում արտահայտել և առաջիկայում կներկայացվի կառավարություն։ Ինչպես եք վերաբերում այն քննադատությանը, որ ինչ անեն այն մարդիկ, ովքեր վճարել են տուգանքները և այստեղ սոցիալական անհավասարության էլեմենտ կա։ Ընդհանրապես համաներումը համընդհանուր ներման մասին է, որ բոլորը ներում են բոլորին, զրոյացվում է իրավիճակը։ Սա ուղղված չի այն մարդկանց դեմ, ովքեր որ իրավախախտում են կատարել և վճարել են տուգանքները։ Այդ պայդրությամբ հայտնի չի եղել, որ իհայտ է գալու այնպիսի իրավիճակ, որ անհրաժեշտ է լինելու իրականացնել համաներում։ Եվ սա միայն իրավախախտների ներման համար չի, որ արվում է։ Սա այդ թվում նաև պետությունն է ազատվում այդ բեռից, որը կա, որ նաև այն աշճան ավելացել է, այն աշճան շատացել է, որ խոչընդոտում է պետության զարգացմանը։ Ինչի իմաստով։ Այդ տուգանքները բռնագանձելու, այդ դատական ակտերը կատարելու, օրինական ձևով կատարելու, ուղղակիորեն դրանց չափը, քանակը այնքան է շատացել, նաև կուտակվել են դատարաններում, որ կանգեցնում են իրավունքների խախտման։ Այն օրենքով սահմանված ընթացակարգերը իրականացնելու համար ռեսուրսները պետական չի բավարարում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հաջորդ փուլում կվերանայեք նաև տուգանքների չափը, ընդհանրապես գործող տուգանքների չափը։ Այս ոլորտում ևս մենք նախատեսել ենք իրականացնել ռեֆորմներ, պետք է ընդհանրապես վերանայվի քաղաքականությունը, պատժի քաղաքականությունը վարչական իրավախախտումների ոլորտում, և հիմա ձեռնամուխ ենք եղել հայեցակարգի մշակմանը, առհասարակ կոմպլեքս ինչպիսի լուծումներ պետք է տրվեն, ասենք գումարը, որը բռնագանձվել է տուգանքի ձևով, ծախսվի բացառապես այդ իրավախախտումը կանխարգելելու վրա։ Այնպիսի մեխանիզմներ մշակվեն, որ վարչական տուգանքների քանակը
չլինի այս շատ, ասենք հիմա 1.5-ից 2 միլիոն վարչական տուգանք է կայացվում ամբողջ հանրապետությունում տարվա ընթացքում, օրինակ այն դեպքում, երբ որ վարորդական իրավունք ունեցողների քանակը շուրջ 350,000 է, որպեսզի այս քանակի տուգանքներ չլինեն, դատարանը չի կարող սպասարկել կամ վարչական ապարատը չի կարող սպասարկել այսքան տուգանք, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը չի կարող սպասարկել այսքան տուգանքի բռնագանձում, օրինական ձևով, այն ձևով, որպեսզի ապահովված լինի մարդու իրավունքները, այից ֆ. Հետևաբար պետք է այս ամենը նվազեցնել, այնպիսի մեխանիզմներ դնել, որպեսզի օրինականությունը պահպանված լինի։ Նախարար, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Սելյոյի հեռուստատիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանի հետ, մեր զրույցի առիթը նախարարության առաջկա անելիքներն են։ Այժմ կարճատև դադար մեր եթերում, որից հետո ժամի իմ գործընկերները կշարունակեն եթերը, ահա թե ինչի մասին են խոսելու ժամը լրատվականի իմ գործընկերները ծրագրի երկրորդ հատվածում։